Պայստանի հանրապետության ազգային անվտանգության ծառայության Երևան քաղաքի վարչության ծառայողները ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բարձել են, որ Պաշտոնատար Անս Չահանդիսաթող հանրային պաշտոն զբաղեցնող Երևանի քաղաքապետարանի T5 բոլիկլինիկա Փակբաժնետ իրական ընկերության Վիրաբույժ Ա. Չն իր մտերիմ Ն. Ն.-ի օժանդակությամբ վերջինս այդ պայմանավորվածություն ձեռք վերած STM-ի օկտին ակնհայտ ապօրինի գործողության այնը առանց պատվաստվելու STM-ին COVID-19 համավարակի դեմ պատվաստման առաջին չափաբաժինը ստանան վերաբերյալ սերտիֆիկատ դրամադրելու իսկ այնուհետև երկու դեղաչափով պատվաստված լինելու վերաբերյալ տեղեկությունները Հայաստանի Հանրապետությունում էլեկտրոնային առողջապահական միասնական armed.tm համակարգում զտեղելու համար 2021 թվականի օգոստոսի 16-ին Պահանջել է ապորինի վարսածություն, որից հետո 2021 թվականի օգոստոսի 19-ին իր աշխատասենյակում թմ-ից ստացել է նախապես պայմանավորված գումարը, միաժամանակ պայմանավորվելով վերջինիս հետ իվսի ապորինի վարսածություն ստանալ իբրև պատվաստանյութի երկրորդ չափաճաշինը արդվելու եւ պատվաստված լինելու վերաբերյալ տեղեկատվությունը էլեկտրոնային համակարգ մուտքագրելու համար հաջորդ այցելության ժամանակ, ինչից հետո հրահանգել է Նույն Պոլիկլինիկայի Բուշկուիր ԳԳ-ին կազմել, հաստատել եւ իր ստորագրությամբ վավերացնել Բովանդակությամբ կեղծ COVID-19 համավարակի դեմ պատվաստման առաջին չափաբաժինը ստանալու վերաբերյալ սերտիֆիկատը, որը վերջինս կազմել եւ օգտագործելու նպատակով հանձնել է ԹՄ-ին։ 2021 թվականի օգոստոսի 19-ին Ապորինի վարչատրության գումարը ստանալուց անմիջապես հետո հանցավոր խմբի անդամ նավելեն Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից եւ Բերման ենթարկվել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայություն ԱՉ-ի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է ստացված ապօրինի վարչատրության գումարը իսկտավայimod հայտնաբերվել է Covid-19 համավարակի դեմ պատվաստման առաջին ճափաճային ստանալու վերաբերյալ գեղձ սերտիֆիկատը Դեպքի արթիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի ծառանակներում հանցանք կատարելու մեջ անմիջ հիմն առ RACH-ն եւ NAN-ն ձերբակալվել են իսկ GG-ի եւ TMA-ի նկատմամբ որպես խախանման միջոց է կիրառվել ստորագրություն չհերանալու մասին վերջիններս որպես կասկածյալ տվել են խոստովանական ցույցմունքներ ձեռնարկվում են համալիր միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները առերևույթ անցանք կատարած անձ ամբողջական շրջանակը բարձելու նրանց արարքին համարժեք քրեական գնահատական տալու եւ արդյունքում Հայաստանի Հանրապետության քրեական տվյալարության օրենսգրքի երկրորդ հոդվածով նախատեսված խնդիրներն արդյունավետ կենսագործելու ուղղությամբ Ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ COVID-19 համավարակի դեմ պատվաստանցման ցորս ընդհացում արկա նույնաբնույթ կոռուպցիոն դրսևորումները բացահայտելու դրանք իսպար բացառելու գործելա wołը կրելու է շարունակական բնույթ։ Այդ կապակցությամբ ցույցաբերելու է առավել անհանդուրժողական մոտեցում եւ հորդորում է ցույցաբերել իրավահապտակ վարքագից նկատի ունենալով նաեւ այն որ համավարակի դեմ պատվաստանցման ցորս ընդհացվում է հենց հիվանդության տարածման կանխարգելմանը։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեгаվորությունն ապացուցված չէ։ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։